իրավունք թերթից ենք ստացել Հայկ Գևորգյան։ Հանրային տրանսպորտի վերսկսման պայմաններում օրվա մեջ քանի անգամ է ախտահանվում բոլոր տրանսպորտային միջոցները, ում կողմից եւ ինչ միջոցներով։ Պարոն Գրիգորյան, հարցը տեսչական մարմինն է հասցեագրված։ Շատ լավ, տրանսպորտային միջոցները օրեկան պետք է ախտահանվեն նվազագույնը 2 անգամ հավաքակայաններում, ավտոկայարաններում, սկզնագետերում կամ վերջնագետերում։ Հիմնականում իրականացվում են տվյալ կազմակերպության հաշվին և միջոցներով, երթուղին սպասարկող կազմակերպությունների միջոցներով։ Ախտահանման նյութերով Հայ ավտոկայարան ՓԲ-ն օգնում է կազմակերպություններին, մի շարք դեպքերում տեղական ինքնակառավարման մարմիններն են օգտվում կազմակերպություններում իրականացնելու ամենօրյա ախտահանման գործընթաց, մասնավորապես Երևան քաղաքում Երևանի քաղաքապետարանն է իրականացնում և հսկում ախտահանման գործընթացի նկատմամբ, իսկ ֆիզիկական անձիկ, ովքեր որ իրականացնում են, օրինակ, տաքսամատորային փոխադրումներ, ախտահանման պարտավորությունը դրված է տվյալ վարորդների վրա։ Երկրորդ հարցը, պարոն Գրիգորյան, իրավունք թերթից, կա արդյոք վերահսկողություն տաքսիների նկատմամբ, հանրամասնենք մի քիչ։ Տաքսիների նկատմամբ բավականին խիստ վերահսկողություն է իրականացնում, քանի որ ես, ինչպես նշեցի իմ խոսքում, տեսչական մարմինը պատասխանատվության միջոց կիրառելու լիազորություն չունի արտադրական պայմաններում, հետևաբար մենք այն դեպքերում, երբ որ իրականացնում ենք մշտադիտարկումներ և վերահսկողական գործառույթ ճանապարհային ոստիկանության հետ միասին, ապա ճանապարհային ոստիկանությունը կարող է կիրառել պատասխանատվության միջոցներ, իսկ իկտորույն հայտնաբերելու դեպքում տալիս ենք պարտադիր կատարման ցուցումներ և կարող ենք խախտումներ կրկնվելու դեպքում տաքսամատորային ուղևորափոխադրում իրականացնող կազմակերպությունների գործունեությունը կասեցնելու առաջարկ կարող եք ներկայացնել պարետատում։ Ասեմ, որ Երևանի տարածքային բաժանմունքի կողմից 5 օրվա ընթացքում հայտնաբերվել է 180 դեպք պարետի որոշումների խախտումների, մի դեպքում եղել են ուղևորներ առանց դիմակների, մյուս մասում էլ եղել են ուղևորներ, որոնք նստել են վարորդի կողքին։ Նման դեպքերում տրվում է պարտադիր կատարման ցուցում, ուղևորը վերադառնում նստում է հետնամասում և շարունակում է երթևեկությունը, իսկ առանց դիմակ լինելու դեպքում դադարեցվում է երթևեկությունը և ուղևորը կարող է իջեցվել տաքսի մեքենայից։